Փանարմինյան նետը տեղեկացնում է, որ մինչև 1999 թվականը տեղի ունեցած ազգային ժողովի և նախագահական ընտրությունների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովում չի պահպանվել ոչ մի փաստաթուղթ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում առկա են միայն 99 թվականից հետո տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ տվյալները։ Այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Տաթևիկ Օհանյանը։ Ըստ վերջինիս, կենտրոնական ընտրական հանձնաժողովում չի պահպանվել ոչ մի փաստաթուղթ, որի հիման վրա հնարավոր լինի պարզել, թե 98 թվականի նախագահական ընտրություններում ընտրական ցուցակներում քանի ընտրող է եղել և նրանցից քանիսն է քվեարկել։ Թերթեմը հաղորդում է, որ Արևմտյան Ամերիկայի հայ դատի հանձնախումբը տեղեկացնում է, որ իր ամենամյա միջոցառման ժամանակ 2011 թվականի տարվա մարտ մրցանակը կշտորի ամերիկացի հանրապետական կոնգրեսական Էդ Ռոյսին իր հայանպաստ գործունեության համար։ Ռոյսը 1993 թվականից ի վեր ներկայացուցիչների պալատում սատարել է հայանպաստ բանաձևերին։ Վերոնշյալ միջոցառումը տեղի կունենա նոյեմբերի 26-ին։ Նրագիրը ԵՄ-ի ֆուտուրիստական դիտարկումների բաժինը նոր մանրապատում է ներկայացրել Պուտինի վերադարձի մասին։ Այսպես հեղինակները գրում են, որ Պուտինի վերադարձի մասին լուրը հեռուստատեսությամբ լսելով ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը իշխանական արտակարգ հավաք է հայտարարել, այնտեղ կանչելով թե ՀՀԿ-ականներին, թե ոչ կուսակցական բարձրաստիճան պաշտոնյաներին։ Նյութն ամբողջությամբ կարդացեք լրագրում։ Սեպտեմբերի 24-ին Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում երիտասարդանալով կարգախոսով հավաքվել էին թեդականները։ TEDx Երևան 2011-ի գործընկեր Սիվիլիթաս հիմնադրամի կողմից պատրաստված թրեյլերն էլ արդեն տեղադրված է TED-ի պաշտոնական կայքում։ 7-րդ բլոգի նոր գրառումը վերաբերում է Ռուսաստանում վերջին ներքաղաքական զարգացումներին և Հայաստանի վրա դրանց հնարավոր ազդեցությանը։ Բլոգը գրում է, որ Ռուսաստանում տեղի ունեցած ներիշխանական պայքարի հանցալուծումը Հայաստանի հասարակական, քաղաքական ու պետական կառավարման լայն շրջանակների մոտ քննարկման թիվ 1 թեման է դարձել այն հարցը, թե արդյոք Պուտինի վերադարձը նշանակում է նաև Ռոբերտ Քոչարյանի վերադարձ։